Երկին այսօրը հետևում է նաև Լիբանանում այս շաբաթներին տեղի ունեցող իրադարձություններին, հայաշատ համայնք ունեցող այդ երկիրը տնտեսական ճգնաժամ է ապրում, բողոքի ցույցեր, քաղաքական իշխանության մակարդակում գերլարված իրադրություն։ Այս նաև Հայաստանի սփյուռք հարաբերությունների դաշտում ծավալվող գործընթացների և հայ հեղափոխական դաշնակցության 129-ամյակի առիթով հայրենիքի տարբեր մեծ ու փոքր քաղաքներում իրականացվող հանդիպում միջոցառումների շարքի մասին առաջիկա օրերին կզրուցեմ Հոյդա Լիբանանի կենտրոնական կոմիտեի անդամ Մելիք Կարագավուրյանի հետ։ Բարի երեկո։ Սկսենք Լիբանանի ներքին խնդիրներից ու հայ համայնքում արձագանքից։ Վարչապետի պաշտոնից հարիրի հրաժարականին վերաբերմունքը տարբեր է։ Լիբանանահայությունն ու մասնավորապես դաշնակցությունը այս հարցում ինչ դիրքորոշում ունի։ Նախ շնորհակալ եմ այս ծերված առիթին համար։ Իրականության մեջ փոքր ինչ վերակաղով անցատարնանք։ Ուրեմն ցույցերը տեղի ունեցան 20-17 հոկտեմբերին, թերթապատճառը շարժարի ցույցերուն, կառավարության նիստի ընթացքին 16 հոկտեմբերին ներկայացված փայտակարգումներու և դենդեստական ռեֆորմներու փաթեթներ, որը հանդիսացավ հիմնական պատճառը։ Հիմնական պատճառը հանդիսացավ այս բարակային, ինչ որ վերջավորության նաև իրենք այդպես էլ գոչեցին ցուցարարները, WhatsApp-ի հեղափոխությունը։ Ուրեմն փուն քավատը հորտեցնող կետը այս դնդեսական ներգրավված նախագիծի WhatsApp-ի ուրեմն դուրքն էր, որ յուրաքանչյուր քաղաքացի ամսական տերությամբ $6 ուրեմն այս դուրքի գաղափարն էր, որ հորտեցու ցույցերը։ Ժողովուրդը պետք է ասել, որ նախքան ցույցերը դարիեմը ի վեր համեցող այս սուրբ տնտեսական լակնաբը Լիբանանի մեջ դաշնակցության բազմիցս մենք մեր նախագիծով տնտեսական, որ նախապես պատրաստած էինք, հիմա գնթաթարնամ, որ մենք արդեն իսկ 2 ամիս առաջ կառավարության ուշադրության հանձնած էինք, որ մենք ունենք հրատապ տնտեսական իրավիճակին դուրս գալու կծով պատետ նախագիծ, որ նշած էինք հիմնական առանցքները, որ մերժած էինք ամբողջությամբ հավելյալ դուրքերու այսօրվա տրության ներքաղաքական այսօրվա տրության իրականության մեջ։ Ուրեմն 17 հոկտեմբերին երբ Փողոցիչյան ժողովուրդը, Փողոցիչյան երդասարությունը պահանջելով ուրեմն հետ կաշել այդ նախագիծը, կառավարության հրաժարականը, նույնիսկ մինչև իսկ սահմանադրական որոշ փոփոխություններու երթալու քաղափարը, հայաբական դաշնակցությունը առաջին իսկ օրեն ողջունեց և պատասխանատու կերպով ներկայացավ հանրության զանազան հայտարարություններով, ելույթներով, խմբագրականներով, մամլոասուլիստներով, գտնելով ճիշտ արդար ժողովրդային ծասումը, ժողովրդային շարժումը, մի փոքր զգուշացումով պետք է ասել, որ ենթադրաբար այս քաղաքական, այս ժողովրդային ծասումը, ընկերատնտեսական հարցերու լուծումներ գտնելու այս շարժումը, բարձրապես չի շահարգվի, չի օգտագործվի քաղաքական ենթատեքստ ունեցող որոշ գողմերու հետին նպատակներուն համար։ Մենք զգուշացուցինք թե մեր հանրության, թե լիբանանահայության, թե ժողովրդին ընդհանրապես Լիբանանի, որ մենք գողմ ենք, մենք կողջունենք այս ժողովրդային շարժումը, ինչ կվերաբերի ընկերատնտեսական սուրբ դակնաբին ամենագարդ ժամանակամիջոցին լուծումներ գտնելու առումով։ Իսկ ինչ կվերաբերի պարոն վարչապետի հրաժարականին և հրաժարականի շուրջ կայացող խնդիրներու գաբակցապար, հայաբական դաշնակցությունը թեմ էր կառավարության հրաժարման բարձ այն հանգամանքով, որ դուք գիտեք Լիբանան ինչպիսի գարուցվածքով երկիր է, հոն գոյակցին 18 դարբեր համայնքները ուրեմն ներգրավված պատկերմը, սահմանադրությունը ամրագրված է այդ մեկը ավելի դարբեր համայնքներու համագեցությամբ, և մենք կանխատեսելով, որ նախքան հրաժարիլը, նախքան համեցայնեցված կառավարության կարելիությունը ունենալու շոշափելի գրնա կառավարության հրաժարականը պատճառ դառնալ քաղաքական որոշ բացության, քաղաքական որոշ բարապության, որը որ գտնա անկանխատեսելի դառնալ քաղաքական առումով դեպի առջև։ Դժբախտաբար ինչ որ պատահեցավ, վարչապետը հրաժարած է այսօր, չունինք տակավին
այն կարելիությունը ասելու համար, որ կալիք շաբաթներուն օրերուն կարելի է ինչ-որ գարաբարությամբ վերագազմավորված գարաբարությամբ հանդես գալ, որովհետև ընդհանրապես քաղաքական պրոցեսները Լիբանանի մեջ սովորության վերածված են, միշտ այլ ժամանակ խլած են, միշտ այլ ժամանակ արած են, մինչև որ բոլոր կողմերը կարենան գտնել իրենց քաղաքական, իրենց համայնքային, իրենց ժողովուրդներում բավարարացող լուծումներով կառավարության պատկերով դուրս գան։ Այդուամենայնիվ, քաղաքական վերնախավում մասնավորապես կառավարության Լիբանանի կառավարությունում կտրուկ վերադասավորումները հնարավոր են այժմ, թե ոչ։ Կանխատեսել թե բիալչև, թե ինչ աստիճանով կտրուկ գլինի կամ ոչ, դժվար է, բայց գտնանգսել մեկ բան առ այսօր, որ այնուամենայնիվ ցուցարարներու բարակային ցուցարարները այսօր կբանջեն ոչ քաղաքական դեմքերը կազմված կառավարության կարելիությունը, տեխնոկրատների կառավարություն, իսկ քաղաքական վերնախավին մոտ գա այն հստակ պատկերացումը, որ դժվար է այդ մեկը կարելի ըլլա ցևավորել, որովհետև բազմաթիվ խնդիրներ կան Լիբանանի մեջ, այսօր միան ներքաղաքական ընկերատնտեսական խնդիրները չէ, որ արգա է, մենք ունենք նաև ասենք շատ շաբաթված են հարևաններով, որոնց նկարդումները քաղաքական կդարբերին, և այդ իմաստով անհրաժեշտ է Լիբանանը, որ կարենա թե ներլիբանանյան հարցերուն լուծում դա, թե արտաքին սպառնալիքներուն համապատասխան կեցվածքով և բահվածքով ունենա ինչ-որ պետական հստակ կեցվածք։ Անդրադառնանք նաև հայրենիքս Փյուրքի հետ կապող մեծ ցանցին, ինչ եք դուք դիտարկում, ինչ միտումներ կան և ավելի ամրանում են արդյոք կապերը Հայաստանի հետ այս նոր ձևաչափում։ Դժվար է ասել, որովհետև տեսեք, Սպիրկի լայն խավերու մոտ այսօր որոշ հուսախապություն կա, հատկապես եթե խոսքը կամ ագնարկությունը կվերաբերի Հայաստանի Սպիրկ հարաբերություններու մասին, հստակ ասեմ ցեզի, որ Սպիրկյան որոշ խավերու մոտ, լայն խավերու մոտ կա հստակ հուսախապություն, որովհետև այն բոլոր խոստումները, որոնք հնչեցին այս վերջերս 2018-ի արդահերտ ընտրություններու հանքրվանին, հայրենաթարացության, Սպիրկի ռազմավարական նշանակության մասին, Սպիրկ Հայաստան բացարիք նոր եղանակի, նոր թափի հարաբերության ձևաչափերու մասին, մենք հանկարծ տեսանք ճիշտ հակառակը, այսինքն մեզի համար դակավին անհասկանալի է, չեմ գիտեր, եթե ուշ է հետած ագնարգով խոսիլ, բայց մեզի համար դակավին անհասկանալի է Սպիրկի նախարարությանց պագվիլը, Սպիրկի նախարարությունը գծորդացնելը, մեզի համար անհասկանալի է մշակույթի նախարարության պագվիլը, այս բոլորը Սպիրկի լայն խավերու մոտ ստեղծած են երկմտություն, հուսախապություն, որ սվեցավ պամը և իրականության մեջ գիրարգվեցավ բոլորովին ուրիշ բան, չնայած դարբեր ոլորտներու և մազերու կզով ալ սվածները բոլորովին պամըն էին, և այսօր գետնի վրա կտեսնենք մենք ամբողջությամբ 180 դիգրի դարբերությամբ բաներ, եթե գուզեք կանդրադառնանք այդ բոլորի մասին, բայց Սպիրկ Հայաստան փոխհարաբերության առումով դժվար է այս անցնող մերգես տարվա ընթացքին անդրադառնանք գետիմը կամ հանքրվանիմը կամ ելույթիմը կամ միջոցառումիմը, որ կհատկանշե, կխորհրդանշե գուտա այն դպավորությունը, որ ընդհակառակը ավելի ամրապնդված, ավելի ամրակրված, ավելի սերտ կապերով, ավելի թափով, ավելի չէ, այդպիսի բան չի գա, և արգա է, ինչպես էսի կվերադառնամ նույն գետին, որոշ հուսախապություն և երկմտություն, թե ինչ ճանապարհով ենք գնում Սպիրկ Հայաստան հարաբերության սկզով։ Իմիջայլոց ինչ ճանապարհով ենք գնում նաև դարբեր ոլորտների կզով, ինչ ճանապարհով ենք գնում արդակին քաղաքականության կզով, ինչ ճանապարհով ենք գնում արցախյան բանակցային գործընթացի կզով, Սպիրկի մոտ այս բոլոր հարցերը արգա են և շատ մտահոգիչ մագարտակներով հասած է։ Ինչ ակնկալիք ունեք, դուք նշում եք, որ մենք էլ հասկանում ենք, որ լավ հետևում եք թե Լիբանանում նաև ձեր կառուցումը, հետևում եք Հայաստանում տեղի ունեցողին, ինչ ակնկալիքներ այս ամենից կա։ Այսինքն ակնկալություններով առումով հետևյալն է, նախ պետք է հստակացում, պետք է մենք իմանանք, թե ինչ տեսակի Հայաստան կուզենք, ազգային արժեքային համակարգով օժտված, թե հակառակը։ Մենք
ինչպես կպատկերացնենք Արցախը, Արցախի հանրապետությունը։ Ինչպիսի պետական համագարքով, ավելի արդյունավետ մեխանիզմով, կորցիկակազմով, աշխատելու առումով։ Մենք ինչպիսի օրինակի համար պատկերացում ունենք, որ այս ջեղկը, թշպախտապար, որ հարաճացած է ներազգային առումով, այս բարակդվածությունը, այս այլագարձության մերժումը, ինչ տեսակ քայլերով ենք թիմելու, որպեսզի սրպակրվի, որպես տեսեք, հիմնականի մեջ Հայաստանի մեջ այսօր բազմաթիվ խնդիրներ կան։ Եվ մենք ընդհանրապես մենք մեր ժամանակը կսպարենք երկրորդական, երրորդական եւ ընթացիկ հարցերով։ Խորքի մեջ արդակին բազմաթիվ սպառնալիքներ կան։ Այսօր օրինակի համար արդակին ճակատի վրա մտահոգիչ է մեզի համար չափազանց Ռուսիա եւ Թուրքիա մերձեցումը։ Մեր թերակատարությունը ուր է, ինչ են հետևանքները մեր անվտանգության գծով, Հայաստանի Հանրապետության անվտանգության գծով։ Օրինակի համար մտահոգիչ է մեզի համար ներգայ իշխանություններով արած քաղաքականությունը, ինչ կվերաբերի տադարանի արտադրատությանց և տադարական համագարքի որտեգրած քաղաքականությունը։ Մեզի համար մտահոգիչ է այն հանգամանքը, որ արգա է այսօր ներազգային առումով, աս բաժանարար քիզը, որը ստեղծված է ժողովուրդներու դարբեր խավերու միջև, չեմ ուզում էլի գտնել սև սպիտակի, բայց իրականության մեջ արգա է այսօր, եւ առաջին պատասխանատուն Հայաստանի իշխանություններն են, որ սրպակրվի եւ ենթահող ստեղծվի, քերին պատրաստվի, որպեսզի մենք կարենանք երկխոսությամբ ամբողջ հարցերը վերստին քննել եւ եզրակացություններով հանգել։ Այսօր հիմնական բացական Հայաստանի Հանրապետության մեջ ազգային երկխոսությունն է։ Առանց ազգային երկխոսության այս երկիրը կարելի չէ ղեկավարել, մեն իշխանությամբ այս երկիրը կարելի չէ ղեկավարել։ Մենք ունենք բազմաթիվ խնդիրներ, հատկապես կապված Արցախի բանակցային գործընթացը։ Արցախի բանակցային գործընթացը բեջե ծնցում է ծնցում անցնի, բեջե հարափոփող հայտարարություններով ամբողջ գործընթացը դուժե։ Մեր թիրքերը բանակցային, մեր թիրքերը միջազգային մագաղտակի վրա, ճակատի վրա բեջ չէ դգարանա։ Մենք պետք է հստակ պատկերացումով երթանք բանակցային գործընթացին և ասենք, մենք կպաշտպանենք ազգային ինքնորոշման իրավունքի հիմքի վրա Արցախի անկախությունը, Արցախի միջազգային ճանաչումը։ Վերնշված բոլոր մտահոգությունների վերաբերյալ դուք նաև խոսում եք և այդ ամենին անդրադառնում եք այս շաբաթվա ընթացքում արդեն մեկնարկած Դաշնակցության 129-ամյակի առիթով կազմակերպվող հանդիպում միջոցառումներին Հայաստանի տարբեր քաղաքներում ընդհանուր առմամբ տպավորությունները ինչպիսին են։ Ընդհանուր առմամբ տպավորությունները ներհայաստանյան առումով մտահոգիչ, որովհետև դուք այցելում եք, արդիքի սկսել եք ծայրամասերը, որ մենք կայցելենք, ելույթներ կունենանք, հանդիպումներ կունենանք ժողովրդի զանազան խավերու հետ, մտահոգությունները հետևյալներն են։ Առաջին, ժողովուրդը սկսած է հասկանալ, շոշափել, ընդունել, որ հագարակ դրված խոստումներուն դնդեսական աճի առումով, ներդրումային թիրախավորված ծրագիրներու առումով, գենցաղային պայմաններու բարելավման առումով, այդ բոլորը այսօր գպացագային չի պավել այս սպարականները, որոնք կպացագային, նաև վրան, եթե կումարես ներազգային իրավիճակը, Սպիրկ Հայաստան փոխհարաբերությանց ոչ տագավին ըստիս մեր համեստ կարծիքով, իմ համեստ կարծիքով հստակ ուղղվածությունը, բոլորովին ավելի կդժվարացնեն մեր այսօրվա իրականությունը։ Հայաստանի Հանրապետության ծայրամասերը, որ մենք հաջող կհանդիպենք, զանազան ժողովրդի խավերուն հետ, չափազանց մտահոգ են Հայաստանի Հանրապետության Արցախյան գարգավորման գծով, ուրեմն արդահայտված քաղաքականության առումով, հստակության պակասի առումով և հստակ տեսլականի առումով, հակառակ այն իրողության, որ մենք բոլորս լավ գիտենք, թե Արցախը ինք որոշած է, ինք տված է իր քաղաքական ճակատագրի մասին որոշումը, ինք ձևակերպած է իր քաղաքական ուղղությունը, կմնա, որ մենք զորակցենք, մենք կորզակցենք, համատրենք և վերջ տնենք հատկապես շատ բացասական անդադարձ ունեցող Արցախի և Հայաստանի միջև այն հասկանալի, անհասկանալի և
հաջող լարված մթնոլորտը, որ բնավ չի նպաստեր Արցախյան հարցի կարգավորման քաղաք հանգրվանի բոլոր բանակցություններուն, հանդիպումներուն եւ դեսակցություններուն։ Ինչ գուզել լա բանակցային գործընթացի սեղանի վրա թված քաղաքական պլատֆորմը լա Մադրիդյան, Գազանյան կամ այլ որևէ բլանի, կարևորը նախ ներազգային միասնականությունն է, ներազգային համախմբվածությունն է եւ կարենալ խոսիլ հստակ եւ դեսլագանով ինչ որ կնպաստե համահայկական, ինչ որ կնպաստե համազգային եւ ամենաբարակայի վերջնական Հայաստանի անվտանգության։ Ասեմ ցեզի, որ մեզի համար սկզբունքներուն սկզբունքն է Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացումը, որովհետեւ մեզի համար ազատ ու անկախ միացյալ Հայաստանի կրավականը կհանդիսանա այսօր Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետության անդորությունը եւ անվտանգությունը եւ քաղաքական գայունությունը մեզի համար սկզբունքներուն սկզբունքն է։ Որպեսզի թշնամին այս ժամանակավոր թուլությունից չօգտվի։ Ընդհանուր առմամբ վերջի հարցը խնդրեմ հաճիշտ պատասխանեք, նպատակնել հենց Դաշնակցության 129-ամյակի առիթով այսպիսի շարք իրականացնելու, այսինքն տեղում տեսնելու, նաեւ ձեր կուսակիցների հետ հանդիպելու, տեսնելու թե ինչ իրավիճակ է տիրում։ Դա է։ Այո, թե այդ, թե նաև մեր հանդիպումներու եւ խոսակցություններու միջուկը գհանդիսանա այն, որ ինչ ալլան այսօրվա դժվարությունները Հայաստանը սպիրկ բիդի թիմակրավեն, բիդի թիմակայեն բոլոր խնդիրները միասնապար, ինչ ալլան ընթացիկ քաղաքական դարագարձությունները մեզի համար գմնա հիմնահարց Արցախի Հանրապետության միջազգային ճանաչումը անվտանգության երաշխիքներով օժտված, ինչպես նաև Հայաստանի անվտանգությունը եւ տնտեսական ուրեմն բարեկարգումը եւ զարգացումը։ Այս հանդիպումներու ընթացքին նաև մեզի համար կարևոր է, որ մենք հանդես կանք միասնական թեմքով Սպիրկ Հայաստան եւ մեկ անգամ միշտ թե մեզի համար, թե բոլորին համար, նաեւ արդակին աշխարհին համար, ապացուցելով, որ ինչ գուզե ըլլան դարագարձությունները այսօր, հիմնական արժեքը մեզի համար պետությունն է, հանրապետությունն է եւ անվտանգությունն է։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու, հարցերին պատասխանելու համար։ Ռուսայի տողին հիշեցնեմ, որ զրուցեցի Հայ Հեղափոխական Դաշնակցության Լիբանանի կենտրոնական կոմիտեի անդամ Մելիք Կարագավուրյանի հետ։